Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ցանկացած գործի վերաբերյալ իրականացվում է քննության արդյունքներով կպարզվի իրականությունը։ Ձեզ համար պարզ է, թե ինչպես է տեղի ունեցել հայոց ցեղասպանությունը եւ ովքեր են մեղավոր, եւ արդյոք կիսում եք Նիկոլ Փաշինյանի այն տեսակետը, որ անհրաժեշտ է հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել 1915 թվականին եւ այդ հարցը ինչպես է հայտնվել օրակարգ։ Այդ հարցը եւս ինձ վերաբերելի չի, եթե ունեք քրեակատարական ծառայություն։ Ես հիմա ինձ որպես անձնական կարծիք, որպես անձ չեք մոտեցել, որպես պետական պաշտոնյա։ Որպես պետական պաշտոնյա եք մոտեցել եւ խնդրում եմ Գործընկերուհիս ուղղակի ուզում է ասել ձեզ համար ցեղասպանության հետ կապված ամեն ինչ անցալելի է, անհրաժեշտություն չկա, որ ձեզ անուն ազգանունով այսպես բերեն ապացուցեն։ Նորից ես նույն պատասխանը կտամ, խնդրում եմ ինձ վերաբերելի հարցադրումներ։ Այսօր գտնվում եք Անդրանակամերքի հուշահամալիրում եւ սա նաեւ ուղերձ է, որ տեսնում են նաեւ թուրքերը։ Կարող են սա որպես սադրանք ընկալել, որ Հայաստանի պաշտոնյա։ Եկեք, ես քաղաքական անձ չեմ, ես պետական պաշտոնյա եմ եւ ղեկավարում եմ քրեակատարական ծառայությունը, քաղաքական բնույթի, դիվանագիտական բնույթի հարցեր խնդրում եմ ինձ մի։ Այսինքն ձևի համար չեք այստեղ, շատ ուղիղ հարցն եմ։ Եթե ձեզ համար ամեն ինչ ընկալելի է, ապա պարզապես ձևի համար այստեղ չեք, բայց եթե ձեզ համար հարցեր կան, մարդկանց մոտ կարող է լինել ընկալում, որ ձևի համար եք այստեղ։ Որ մարդկանց մոտ ընկալում կարող է տես լինել։ Լրագրողների մոտ կարող է նաև այդպես լինել, մեծ դիտողների կարող է առաջանալ, որովհետեւ շատ լավ դուք ունեք հարցնում եմ։ Դուք ունեք ձեր կարծիք։ Ես նորից նույն պատասխանը ձեզ կարող եմ տալ։ Կա հարց, որը որ վերաբերում է քրեակատարական ծառայությանը։ Հիմնարկներում այնպես չի, որ այնտեղ իրավասպանության հիմա որոշ շրջանի մոտ քրեակատարական ծառայությունից Դուք հարցեր եք տալիս դիվանագիտական բնույթի, քաղաքական բնույթի, որը որ իմ իրավասության շրջանակներում չի պատասխանել է եւ ես իմ անձնական կարծիքը ինքներիս հետ եմ քննարկում եւ ոչ թե այս տեսակի հարթակներում։ Միանշանակ իմ համար շատ սա կարևոր եւ Հայաստանի պատմության համար շատ ողբերգական դեպք է, որը որ մենք այստեղ փորձում ենք մեր հիմա մենք պատմական հարցեր ենք այստեղ քննարկելու։ Ես նորից ասում եմ, դա անձնական բնույթի արդեն հարցեր եք տալիս, իմ իրավասության շրջանակներում չի գտնվում այդ տեսակ հարցերին։ Նաև քրեակատար այլ հարցեր ունենք, ձեզ համակարգում կարծես թե չեն ընկալում, ինչ խնդիր կա։ Ես ուզում եմ հասկանամ որտեղից է այդ ընկալումները։ Նաև մամուլի հրապարակումներին հետևելով եմ ես այս հարցադրումը։ Ես այդպիսի վերաբերմունք չընկալվելու, չընկալված գալու զգացողություն չեմ ունենում համակարգում, այնպես որ կարծում եմ մամուլի հրապարակումները խիստ սուբյեկտիվ են եւ նպատակ ունեն այդ տեսակ։ Եթե դուք Սրբուի Գալյանի ընկերուհին չլինեիք, հաստատ այդ պաշտոնին չէիք լինի, որովհետեւ նախկինում որևէ տեղ ձեզ չեք տեսել։ Ես նախկինում ղեկավարել եմ սոցիալ-հոգեբանական իրավական աշխատանքները քրեակատարական ծառայության, դուք չեք տեսելը, դա էլի ձեր սուբյեկտիվ հարցն է։ Եթե Սրբուի Գալյանի ընկերուհին չլինեիք, այդ պաշտոնին չէիք լինի։ Ես չեմ կարող ոչինչ ասել դրա հետ կապված, հասարակությունը իրավունք ունի ցանկացած ձև մեկնաբանի, ցանկացած գործընթաց։ Ես իհարկե ես իմ անձնական կարծիքն եք, եթե հարցնում միանշանակ երգում եմ դա, որովհետև արդեն քրեակատարողական ոլորտի հետ կապված հարցեր եք ողում։ Ինքնասպանության դեպքերի հետ կապված տարբեր հասարակական կազմակերպություններ իրավասու անձին հայտարարում են, որ այդ վիճակագրությունը ինքնասպանության ավելանում է եւ այդ ուղղությամբ ձեր ղեկավարության տակ գտնվող հիմնարկի փորձների աշխատանքները բավարար չեն գնահատում, ինչու չի հաջողվում ձեզ այս խնդիրը լուծել։ Միանշանակ դա մեր համար եւս խնդրային իրավիճակ է քրեակատարական հիմնարկներում։ Մենք շատ գործոններ կան, որոնք որ նպաստում են այս տեսակ դեպքերի։ Նախ ի սկզբանե այդ քրեակատարական հիմնարկում մեծ է հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց քանակը։ Մենք արդեն ունենք վիճակագրական տվյալներ եւ բացի այդ քրեակատարական հիմնարկը ինքնին արդեն ստրեսային իրավիճակ է առաջացնում անձանց համար եւ այդ հոգեկան առողջության խնդիրները եւ մնացած
հոգեբանական խնդիրները ավելի սրվում են քրեակատողական հիմնարկներում, այլ հարց է թե մենք ինչ խնդիրներ ունենք սրա հետ կապված, մենք մեծ աշխատանքներ ենք հիմա տանում, թե հոգեբանական գործոնները, հոգեբանական աշխատանքը ակտիվացնելու, թե անվտանգային գործոնները ակտիվացնելու եւ մեր համար եւս սա խնդրային իրավիճակ է եւ մենք փորձում ենք այս ուղղությամբ աշխատանքներ տանել եւ մեր խնդիրները լուծելով փորձել այս դեպքերը կանխարգելել։ Իսկ քրեակատարողականում տեղի ունեցած այդ դեպքը, որի ժամանակ դատապարտյալներին ծեծեցին, այդ դեպքը ձեր դեմ սաբոտաժ համարում եք, թե չէ, որովհետև մամուլում կար նաև վերլուծություն, որ ձեր տակը, այսպես ասած, փորում են ներքին օղակները։ Միանշանակ դա իրավիճակային դեպք է եղել եւ իմ հետ ես ընդհանրապես չեմ կապում։ Իսկ ինչ վերաբերվում է այդ ձեր որակմանը, ծեծին, եւս դրա հետ կապված քրեական գործեր են հարուցվել եւ քրեական գործի քննության արդյունքով մենք կհասկանանք, թե դա եղել է ծեծ, դա եղել է ֆիզիկական ուժի որոշակի սահմանազանցում, թե սովորական արձագանք է եղել քրեակատողական համակարգի կողմից։ Ժաննա Ալեքսանյանն ասաց, գցել են գետնի վրայով անքայլել են։ Ժաննա Ալեքսանյանը այնտեղ չի եղել իմ տեղեկություններով։ Իրան ահազանգել են, այո, դրա համար հիմա քրեական գործեր են հարուցվել եւ այդ քրեական գործի Ինչու է դատապարտյալները անընդհատ հացադուլ հայտարարում, ջրադուլ հայտարարում, բողոքում, զանգում լրագրողներին բողոքում իրավիճակում, ինչ է կատարվում առհասարակ, ինչու են խնդիրները։ Դա ոչ թե իմ կարծիքն է, այլ մենք վերլուծություն ենք անում ամեն տարի, տարբեր են պատճառները, պատճառներից մեկը բժշկական հարցերն են, մյուսը քրեական հիմնականում կալանավորված անձանց մասով են այս դեպքերը լինում, քրեական գործի հետ կապված անհամաձայնությունները եւ նաեւ լինում են քրեակատողական համակարգի կողմից։ Կա, իհարկե կա պահման Վարուժան պայմաններ։ Ավետիսյանը, եթե չեմ սխալվում, Մենք իր ունենք ընկերոջ հետ միասին բավականին ծավալուն զեկույց էին հրապարակել։ Վարուժան Ավետիսյանի զեկույցի վերաբերյալ ինչ կարող եք ասել, այնտեղ տեղ գտած հայտարարությունների Մենք ուսումնասիրում ենք այս պահին զեկույցը եւ այս պահին ուսումնասիրում ենք եւ ըստ կետերի մենք դրան կանրադառնանք անպայման։ Սուտ չէ ձեր տարածած հաղորդագրությունը առայն որ անկողիններ էին այրել դատապարտյալները, որովհետև իրենք վստահեցնում են, իրենք որտեղ որ քննում են հաստատ դա չեն այրի, իմանալը որ ՑՄ ազատազրկված են եւ հավերժ դատապարտյալներից մեկը Սավան էր այրել, որը որ հետագայում արդեն պարզ դարձավ եւ համապատասխան արդեն քրեական գործը ինչպես ասացի հարուցվել եւ դա էլ որպես ապացույց տրվել է նախաքննության մարմնին։ Նաև ձևակերպումներ կային, որ զոն նայողների դեմ ինչ-որ պայքար է ընթանում, փորձում են ցույց տալ նախարարի ձեր գերակայությունը մասով ինչ կասեք։ Գերականության ցույց տալու կարծում եմ որևէ խնդիր չկա, սա նաև քրեական ենթամշակույթի դեմ պայքարի տարբերակներից մեկն է։ Բայց մենք տեսնում ենք, որ օրինակ ազատ են արձակվում այնպիսի մարդիկ, ովքեր սպանության պատվիրատու են, որպես նաև հանրության մեջ այդպիսի ընկալում կա, այդպիսի մեղադրանքներ կան։ Այդ հարցը եւս ինձ վերաբերելի չէ։ Չաղրուստամի հետ կապված։ Չեմ կարող մեկնաբանել, որովհետև դա մեզ վերաբերելի չէ։ Շնորհակալություն։